Հոկտեմբերի 29-ին Ժնևում տեղի կունենա Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների հետ։ Կոպտորին խախտելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում ձեռք բերված հումանիտար հրադադարի մասին պայմանավորվածությունը, ադրբեջանական կողմը 8:45-ի սահմաններում հրետանային կրակ է վարել Արցախի հյուսիսարևելյան մարտական դիրքերի ուղությամբ։ Հերթական խախտումը գրանցվել է նաեւ 9:10-ի սահմաններում։ Հակառակորդը թիրախավորել է հարավարևելյան ուղության դիրքերը, արձակելով 5 հրետանային արկ։ Այս մասին հայտնում է Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ադրբեջանական կողմը հրադադարի ռեժիմը խախտել է նաև խաղաղ բնակավայրերում։ Թշնամին Մարտունի քաղաքի վրա կիրառել է ռազմական ավիացիա, կոպտորեն խախտելով մարդասիրական նպատակով ձեռք բերված կրակի դադարեցման մասին պայմանավորվածությունը։ Այս մասին հայտնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել ու տեղեկացրել, որ հայկական կողմը շարունակում է խստորեն պահպանել հրադադարի ռեժիմը։ Ռուսաստանի արտաքին գործերի ղեկավար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Մոսկվան կոչ է անում Թուրքիային օգտագործել իր ազդեցությունը ԻՇԱ հրադադարի եւ Լեռնային Ղարաբաղում հակամարտության կարգավորման շրջանում բանակցությունների մեկնարկին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսական Ադամ Շիֆը ԱՄՆ-ին կոչ է արել շարունակել ճնշում գործադրել Ալիևի եւ Էրդողանի վրա, որպեսզի Արցախում պատերազմին վերջ դրվի։ Երեկ ես խոսել եմ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զորապ Մնացականյանի հետ։ Արցախում հրադադարի ապահովման ջանքերի, ինչպես նաև Ադրբեջանի եւ Թուրքիայի շարունակական մահաբեր ագրեսիայի մասին։ Միացյալ Նահանգները պետք է շարունակի ճնշում գործադրել Ալիևի եւ Էրդողանի վրա, որպեսզի վերջ դնի այդ պատերազմին, գրել է կոնգրեսականը։ Դոնալդ Թրամփն այսօր ակնարկել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող է ճանաչել Արցախի անկախությունը։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ազգային ժողովի իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։